Ձմռան գլխավոր գրական իրադարձությունը՝ գրքի և արվեստի ամենամասշտաբային փառատոնը Newmag Winterfest 2026։ Չորս հայ հեղինակ, չորս նոր գիրք, արդեն հայտնի ու սիրելի հեղինակներ՝ Գոռ Կարապետյան, Մարիաննա Հակոբյան, տարվա հայտնությունը՝ լավագույն երիտասարդ գրողն ըստ Newmag-ի ու Թովմասյան հիմնադրամի՝ Դավիթ Գեորգյան և տարվա գլխավոր սպորտային գիրք իրադարձությունը՝ Հենրիխ Մխիթարյան։ Փառատոն, որտեղ բառը դառնում է տոն, մրցանակաբաշխություն, ստեղծագործական մրցույթ, քննարկումներ, հանդիպումներ, պատմություններ, որոնք խոսում են գույներով, գծերով և պարային շքեղ էթնիկ շոու։ Փառատոնի բացմանը Միքայել Ոսկանյան տրիով։ Փառատոնի փակմանը Հայություն բենդ։ Ես կգամ, եթե կարոտից տանջվես։ Newmag Winterfest 2026, բացահայտիր, լսիր, զգա և կարդա։ Փետրվարի 7-ին Dvin Music Hall, կեսօրից մինչև ուշ երեկո։ Մուտքն ազատ է։ Փառատոնի համակազմակերպիչ Թովմասյան հիմնադրամ, գլխավոր հովանավորներ Ardshinbank, Freedom Broker Armenia, Cinema Star Armenia, հովանավորներ Coca-Cola, Լուսարև գինիներ, Karl Max Food Service։